Սկսենք։ Ոչ մի արձագանք, հա։ Բարև ձեզ, իմ անունը Ավակ է, ես Synergy International Systems-ում եմ աշխատում։ Այսօր խոսելու ենք JavaScript-ից, ավելի կոնկրետ functional JavaScript-ից։ Այսօրվա agenda-ն կխոսենք ծրագրավորման տարբեր ստիլերի մասին, declarative, imperative, հետո մի քիչ կարադառնանք loop-երին, while, for, նմանատիպ, հետո կխոսենք reduce method-ի մասին, հետո map-ի, կխոսենք նաև թե ինչ է carrying-ը, composition-ը, type classes, ինչ են դրանք, ու վերջում կարադառնամ ֆունկտորներ type class-ի։ Հիմա հարց, JavaScript-ը որ սպեցիֆիկացիայի հիմա վրա են իմպլեմենտ անում JavaScript engine-ները։ ECMAScript, ահա։ Լավ, հիմա ECMAScript 6-ի feature-ներով կարասի։ Class-ները, extended։ Extended-ը։ Block variable-ը։ Ինչ։ Հա, okay, հետո։ Import, export, module-ը։ Ահա։ Լավ։ Չբացեց։ Լավ, այսքանից նշեցիք մենակ կլասներ, բլոկ, սկոպ վարիբլներ, պրոքսիներ, մոդուլներ, չէ՞։ Մենակ այդ ինչից է գալի, որովհետև այսքան feature-ներ ունի, մենք ասում ենք մեր մտածելակերպը object-oriented է, օ, կլասներ եկան, մենք էլ library-ներ ենք include անում կամ որոնք extend-ի functionality են պատժեշկանում, չգիտեմ, namespacing կամ հիմա եթե modular ես կոդ գրում, կարաս դրանք include չանես, կարաս build step-ում այդ ամեն ինչը ապահովես։ Ահա։ Հիմա մենք նայում ենք այս feature-ներն ECMAScript-ի proxies, այս ինչա, կամ ասենք generators։ Մենք դրա use case-ը չենք տեսնում, որովհետև մեր մտածելակերպը object-oriented է, մեր մտածելակերպը procedural է, մենք ծրագրերը գնում ենք step by step։ Մենք գիտենք, գրում ենք statement, statement-ներ, statement-ը եղավ, հաջորդ statement-ում չգիտեմ, այն նախորդը դնում ենք use ենք անում, այդ ամեն ինչը գայս նրանից, որ մեր մտածելակերպը procedural է, մենք color-ը գիտենք մեր ծրագրի input-ը S-ը, output-ը S-ը, մենք այս step-երը անում ենք ու output-ը ստացանք, լավ, go, շնորհակալ ենք, բայց հետո մենք ավելի շատ նայում ենք կոդը, քան թե գրում ենք, մենք հետո երբ որ պետք է ինչ-որ բան փոխենք, ելի վերադառնում ենք մեր կոդին, նայում ենք, ելի վերևից ներքև parse ենք անում, ուզում ենք հասկանանք, որ կտոր ինչի համար է պատասխանատու, այդ ամեն ինչը գայս է նրանից, որ step by step մենք վերջում ստանում ենք result-ը, բայց այդ մենք մեր կոդին որ նայում ենք, մենք միանգամից չենք տեսնում, թե ինչ result ինքը պետքա տա, հա, գուցե ասենք function-ի անունը լավ հարմար եք մտածել, դրել ենք ու ինքը ասենց map անում քո result-ը ճիշտ բառին, այդ ամեն ինչը հասկանալի է, բայց երբ որ մենք մտնում ենք մեր կոդի մեջ, որ հասկանանք, որ բլոկ ինչի համար պատասխանում, մենք դժվարանում ենք։ Ահա։ Հիմա ECMAScript 6-ում include արեցին generator-ներ, proxy-ներ, tail calls, ես ինչա, ով օգտագործել tail call։ Tails calls, ընդհանրապես ծանոթ չի, չէ՞։ Որտեղ ձեր մտածելակերպը OPO-տա, իսկ ով որ CR-ը կամ այլ նմանատիպ procedural language-ներ ու ռեկուրսիաները օգտագործ, ահա։ Կներես, ընդունում եմ, պետք է ենթադրենք, service OOP-ով չեն։ Հա։ Ահագին ուրիշ բաներով էլ են։ Թեև եթե ճշտալվում բանի մեջից yield-ի տեսակի բան չէ, որիչից որ ռեկուրսիա։ Tail calls-ը, գիտեք, ամեն function-ի call թազա stack-ը բարձրացնում, իրա պարամետրներն ա դնում, local-ներ, չէ՞։ Հիմա եթե դու ռեկուրսիան հարմար ես գրել,
Այդ ամեն ինչը stack-ի վրա, քո variable-ները վերևում չեն հավաքվում անընդհատ, այտենց շատանում։ Ինքը ընդհանրապես replace-ը անում նախորդ stack-ում եղած parameter-ը։ Լավ։ Այս ամեն մի feature-ն է, որ մարդիկ մտածել դրել էին, իրանք բնականաբար նենց են անում, որ լեզուն տարբեր խնդիրներ լուծելու համար հարմար լինի։ Ինքը proxy-ներ, reflection tail call-եր, promise-ներ, նաև function generator-ներ, դրանք ստեղծվել են նրա համար, որ քո գրած կոդը չլինի շատ verbose, կոնկրետ խնդիրներ լուծելու համար։ Օրինակ ունենք nested function-ներ, որոնք execute են լինում տարբեր condition-ներից կախված կամ execute չեն լինում, երբ որ մի խոսքով ասածս հետևյալն է. ECMAScript 6-ը ամեն ինչ անում է, որ քո կոդը հնարավորինչափ parse լինի, հնարավորինչափ expressive լինի, որ դու կոդը նայես եւ հասկանաս, շատ verbose չլինի։ Իսկ այդ գաղափարները functional programming-ում շատ են օգտագործվում։ Հիմա, ինչպես նշեցինք, cool features of ES6-ը, in background-ն էլ էր OOP, procedural, հետեւաբար ես երկար այս պասե, որ class-ներ կլինեն, next ժառանգում կկանամ ապահովը, modular code-ս կգրի, այդ ամենը շատ լավ է, բայց երբ որ էլ նայեցի tail call, ես ինչ ա, proxy-ներ, promise-ներ, հա, promise-ներ էլ ինչ-որ չափ օգտագործում ենք jQuery-ից, հետո function generator-ն է, ես դրա կիրառությունը ընդհանրապես չէի հասկանում, բայց եթե ստանդարտ գրող մարդիկ շատ խելացի են, իրենք address են անում տարբեր խնդիրներ ու գտել են, որ տարբեր խնդիրներ կարելի է ավելի նորմալ ձևով կոդ գրել, ավելի internally, ահա։ Այս իմ ռեակցիաներ, երբ որ այդ function generator-ներ, դե չգիտեմ, proxy-ներ, tail call, այդ ինչա։ Նա, թեթեմ առադարձա step by step statement-ներով stealing, procedural style-ը կոչվում։ Հիմա կամ imperative style, որ դու step-երը գրում ես, execute-ն լինում, core result-ը ստանում ես տարբեր step-երը գրելով։ Ահա։ Հիմա առադառնամ declarative style։ Ինչա, որովհետև երևի առաջվել եք HTML-ի հետ, չէ՞։ Ինքը դու structure-ը define-ես անում, ու այս structure-ը, որ դու define-ես անում, դու պատրաստի result-ը տենում ես։ Ինքը express-ը անում այն քո վերջնական result-ը։ Իսկ դու նայում ես ստրուկտուրային, դու այդ result-ը տեսնում ես։ Ահա։ Declarative style-ը ինչի մասին է։ Դա data transformation-ների մասին է։ Ունենք input, իրան մանիպուլացիաներ ենք անում, ու ստանում ենք ուրիշ output։ Declarative style-ը ինչի մասին է նաև։ Decomposition։ Եթե դու գրում ես կոդ, քո n block-ներ ինչից որ դու կառուցում ես, դու դրանք պետք է լինեն հնարավորինչափ black box-ի նման, որ իրան մի հատ output ես տալի, input ես տալի, ստանում ես output, ու մյուսների լավ, որ մյուսների ոնց բառը չեմ գտնում։ Լավ, մի խոսքով պետք է կոդը գրես բլոկներ, որոնք բլոկները իրար հետ ինտերակտիվություն անեն, բայց մի բլոկը մյուսի ներսի բլոկի մասին կարծված չունենա։ Դրա համար դու այդ ամենը հնարավորինչափ decompose ես անում։ Հետո կոդդ եթե դու ծրագիր ես գրում, չգիտեմ, անընդհատ կոմո duplication-ներ են լինում, անընդհատ դու չուզենալով էլ դա duplicate ես կամ օրինակ function-ը ես հայտարարում, ամենակամ function բառն ես գրում, տես որպեսզի տես բաներ չլինի, էլի declarative style-ով հնարավորություն է տալի, որ դու այդ ամեն ինչը դու result-ը ստանաս, բայց հետո կոդդ քո նաթե նշեմ expressive լինի, արտահայտի այդ քո վերջնական result-ը։ Լավ։ Հետո, երբ որ դու այդ բլոկներին ես բաժանում decomposition անելով, քո այդ բլոկները functional programming-ում, որը declarative style-ի ժառանգներից է,
օգտագործում են pure function գաղափարը, pure function-ը այն է, որը միշտ նույն input-ի դեպքում վերադարձվում է միշտ նույն output-ը։ Դու input-ից կախված իր մեջ չի կարա result, եթե input-ը նույնն է, output-ը չի կարա ուրիշ լինի։ Ամ ինչքան դու call անես, այդքան իր result-ը միշտ կանխատեսելի է։ Այսինքն դու գրում ես predictable code։ Pure function-ները, որոնք են, որոնք նույն input-ի դեպքում միշտ նույն output-ն են տալիս, կախված չի թե այդ դեպքում հարցը մի հատ որպեսի function լինի pure, իր մեջ չպետք է լինեն free variable-ը։ Free variable, այսինքն դու իր function-ի մեջ ունես մի հատ փոփոխական կա, որը դրսից ես դու ստացել։ Ինքը կոպիտ ասած կարա global լինի, եթե global-ը փոխվավ ու դու քո calculation-ները օգտագործել ես դա result-ը ստանալու համար, ինքը result-ը ամեն input-ից կախված կա տարբեր լինի։ Եվ այլ feature-ներ ունի declarative style-ը։ Declarative style-ի օրինակներ, SQL-ը, ինքը աշխատում է, եթե գրեթե ով ասանոթ SQL-ին։ Հա, merci։ Լավ, SQL-ը ոնց է, ինչի դու query ես գրում, այդ query-ին քեզ նկատում է result-ը։ Դու գրում ես select from async, դու չես գնում for cycle, step by step execution statement-ներ գրելուց, որպեսզի դու output-ը ստանաս։ SQL-ը լավ օրինակա declarative style programming-ի։ Նույն link-ը դու collection-ների հետ աշխատում ես, դու նկարագրում ես result-ը։ Այդի դու չես նկարագրում step by step, այդ result-ը ոնց պետք է ստանաս։ Դու ասում ես, ինձ էսա պետք, դու expression ես գրում, ստանաս result-ը։ HTML-ը օրինակ բերեցի, HTML template-ինգը։ Ես 60 նույն կա այդ template-ների օրինակը, չէ՞, որ դու կարաս bind անես անուններ, ոնց էս նշանը կոչում։ slash-ը, չէ, փոճուր slash-ը։ Փոճուր backslash-ը։ Backquote։ Backquote-ը, որ դու գնում ես, ինչ մեջ է գնում ես, ինքը նույն ձև output անում, եթե իր մեջ կարաս variable-ներ bind անես, ինքը դրսից ստանում է այդ անունները։ Եթե դու կոդ ես գրում ու այդ կոդում օգտագործում ես տարբեր widget-ներ, դու օգտագործում ես template-ներ, դու template-ների մեջ variable-ներ ես define անում, որոնք հետո replace պետք է արվեն քո variable-ից կախված value-յով։ Նույնպես HTML template-ինգը էլի քեզ result-ը բնութագրում, ինքը չի նշանակում, թե որ քայլերով դու result-ը կստանաս։ Հիմա մի հատ խնդիր դիտարկեմ։ Ենթադրենք ունենք մի հատ տվյալների զանգված, իրանք ամեն մի item-ը, ենթադրենք ունենք տվյալների զանգված, ամեն մի item-ը իրենց ներկայացնում է project, որ ունի name, property, investor-ներ, ճիշտ է, մի քիչ անիրական օրինակ, ասենք նույն պրոյեկտի մեջ չեն կա Microsoft-ը, Twitter-ը։ Ուղղակի կար զուգահեռ աշխարհն են, բայց նույն պրոյեկտի մեջ ենթադրենք Microsoft-ն է ինվեստար է այսքան գումար դոլարով ամերիկյան, ենթադրենք։ Մի հատ է ուրիշ պրոյեկտ կա, որտեղ էլի Microsoft-ն է ու Facebook-ն է ինվեստարը։ Հիմա մեզ պետք է ստանալ, թե ամեն պրոյեկտին ինչքան գումարը հատկացվել։ Եթե մենք գնում ենք imperative style-ով, այսինքն step by step մենք result-ը ստանում ենք, մենք մի հատ for cycle ենք բացում, iteration ենք անում project-ները, total-ն ենք պահում, հետո հաշվում ենք, convert ենք անում դոլարի ու output ենք անում։ Output-ը, որը օրինակը բարձրացնում է։ Մի խոսքով, output-ը այս պրոյեկտային ինչքան փող է գումարային գալու, եթե պրոյեկտը սարքենք։ Ահա։ Էլի, նույնը, մենք result-ը պետք է ստանանք, մենք step by step, հետո որ կոդը նայենք,
չենք հասկանալու որ բլոկ ինչի համար է պատասխանատու, այլ վերևից ներքև պետք է բարձրանանք, ինքը չի բնութագրում ռիզալտը։ Ռիզալտը բնութագրելու համար կարելի է արդեն օրինակը բերեցի imperative programming-ի, որ step by step OOP-ն իմպլեմենտացիա անում, procedural programming-ը սիում։ Հիմա մենք օգտագործել ենք ցիկլեր, այդ ցիկլը կարանք հեշտությամբ void-անենք։ Հիմա ECMAScript 5-ում array-ների ո՞ն մեթոդները ավելացան, ով կարան նշի։ Array-ների վրա մեթոդներ չէ ավելացան, map, հետո for each, for each։ Ոչ մեկը չնշեց reduce մեթոդի մասին, ինչի համար, որովհետև կրկին, բոլոր համարվում է, որ ինքը useless է կամ ինչ-որ տես մի բան։ Նու reduce-ը ինչ է, նա internal implementation-ը մոտավոր այսպիսին է, տայսեսին function, որը combine-ն անում, տայսես array ու տալիս ես ինչ-որ value, հավ չխորանանք։ Եթե value-ն տվել ենք start-ը, ինքը առաջի էլեմենտը վերագրվում է դրան։ Հաջորդ ամեն մի իտերացիայի ժամանակ, ոնց որ ինքը այդ function-ը call-ը անում ու combine-ը անում ամեն մի item նախորդ item-ի հետ։ Նու այս օգտագործով մենք կարանք լիքը խնդիրներ լուծենք, օրինակ թվերի գումարը հաշվենք։ Իտերացիա չենք անում, մենք տեսնենք զանգված, առաջի item-ը չենք տալի, հետևաբար առաջի item-ը վերագրվում է 1, ամեն իտերացիայի ժամանակ սա մերկուսը ստեղ իմպլեմենտացիա արածնա երկու թվերնա գումարում, ամեն իտերացիայի ժամանակ նախորդին գումարելը հաջորդը ու տենց մենք ստանում ենք 6։ Ինքը շատ magic, ոնց որ ասած, մեթոդը իրա հիման վրա կարելի է իմպլեմենտանել գրեթե array ECMAScript 5 վերսիայի բոլոր մեթոդները։ Եթե տեսնենք predicate, եթե այսինքն ասեմ, այդ predicate-ը մի հատ function-ն է, որը իր մուտքի տված, եթե պայմանը բավարարվում է, filter-ում element-ները եւ ստանում են նոր զանգված։ Ոնց է, մենք տեսնենք սկզբնական, ասեմ, դատարկ element-ներ, այդ եթե execute լինի predicate function-ը ու result-ը true լինի, մենք array-ը push կանենք, filter իզոդը թիվ վերցնում է եւ տեսնում ենք, եթե կենտա, տայսը։ Իրա հիմա վրա նաեւ կարելի է իմպլեմենտ անել sum-ը։ Էլի predicate-ը իրեն տալի, sum-ը ինչ է անում, մեզ պետքա մի հատ function տանք ու տեսնենք այդ array element-ների գոնե մեկը կա, որ այդ պայմանին բավարարում է։ Եթե կա, վերադարձնում է true, այս կոլը հետո GitHub-ում push կանեմ, ով որ հետաքրքիր է կարանայի։ Դրա sum-ին հակառակ գրեթե կա every-ն, այսել բոլոր պայման array-ի բոլոր item-ները պետքա բավարարեն այդ պայմանին, էլի սկզբնակա տասենք true, պատտվում է որով եթե կա։ Նույն ես նախատեսում եմ map-ը ստեղ իմպլեմենտ անենք, բայց իր իմպլեմենտացիան trivial է։ Էլի reduce-ը դու տալիս ես element-ների զանգվածը, նու տայս ես function-ը ու result-ը լինում ամեն իտերացիայի ժամանակ, ինքը call անելու այդ function-ը ու result-ը դնի իր տեղը։ Այս ով օգտագործում map ու շատ։ Չէ՞ երևի։ Լավ։ Ս
Լավ, այս մեթոդներով, քանի որ մենք սովորեցինք, կիրառենք այդ մեթոդները։ Փորիչը տրիվիալ է, իրեն չարադարձա, ամեն էլեմենտերի վրա ինքը իտերացիա է անում, հա, մենք for cycle ենք գրել, easy կա, դրանցից խոսափելու համար կարանք փորիչը օգտագործենք, փորիչը օգտագործեցինք, էլի total-ը պահում ենք, ամեն մի իտերացիայի ժամանակ ինքը գումարում է, վերջում է push ենք անում այդ հաշվված total-ը format արած։ Նու ինչ որ չափով արդեն Կոկոդը դառնում է սեմանտիկ, դու էլ for cycle-ը չես օգտագործել, որ էլի նայես, թե for cycle-ը ինչ է անում, սեմանտիկ for-ի վրա պատտվեցի, ստացար հիմա։ Այս ամինչը կարելի ավելի սեմանտիկ սարքել։ Սարքում ենք data map, map-ը ամենի պրոյեկտներն են, չէ՞, item-ները data-ում տեսակ։ Պրոյեկտի վրա investor-ները reduce-ը անում, այսինքն Կեն մեզ պետք է total-ը հաշվեր, այլ մենք չենք պահում total variable ու բանում հիմա։ Այո։ Կոդը դարձավ ավելի սեմանտիկ։ Ավելի կոդը սեմանտիկ դարավ։ For, հա, for-ը cycle-ը գիտենք ինչ անում, բայց հետո որ մենք կոդը նայում ենք, մենք պետք է վերևից ներքև այս աչքերը վազենք, որպեսզի իմանանք, էլի, step by step տեսնենք ինչ անում։ Իսկ որ նայում ենք, հա, data map, total, հաշվում է total-ը։ Այս ամենը կարելի է encapsulate function-ի մեջ ու իրան սեմանտիկ առուններ տարածել։ Summarize, այսքանը summarize-ի մեջ կարելի է դնել, format, այսքանը format-ի մեջ դնել։ Բայց սեմանտիկորեն, այո, expressive սեմանտիկորեն, ինքը express-ը անում քո result-ը։ Դու step by step չես առանձնանում։ Բնականաբար ինքը դանդաղ է աշխատում, բայց դու ստեղ շեշտը դնում ես ավելի շատ Performance-ի առումով իհարկե ցիկլերը ավելի արագ են, բայց դու շեշտը շատ դեպքերում դնում ես, որ հետո կոդը modifiable լինի, maintainable լինի։ Դու հիմա լավ, ասենք user-ն է կամ server-ն է, server-ի հնարավորությունը hard-ը կշատացնեմ, իմ հնարավորությունս կշատանա, բայց ես puzzle developer որպեսի վածեմ, որ ինքն կոդը հասկանա, այդ ավելի developer-ի ժամանակ ավելի շատ է թանկ, ավելի թանկ է, քան թե դու բռնես hard առնես։ Այս developer-ն է կոմ Yes, performance. Ну, համարյա հասանք, բայց այդքան է չենք հասել։ Ահա։ Սինխրոն։ Ну, асинхрон library-ներ կա, որոնք իմպլեմենտացիա են անում, բայց հիմա մենք որպեսզի այս թեմայից դուրս է, էլի, էլի կարելի է իրան սինխրոնայզ անել։ Լավ, մինչև քարինգին առադառնալը, եկեք խոսենք, թե ինչ է map-ը special։ Եթե ունենք ինչ-որ function, որը թիվը վերածում է binary code-ի, մենք այդ function-ը գրում ենք, հա, input-ը տվեցինք, binary code-ը վերածեց։ Եթե մենք օգտագործում ենք map, այս error-ին հենց որ ուշադրություն չենք դարձնում, եթե ունենք function, որը մի item-ի վրա apply-ա լինում, մենք կարանք իրան extend անենք, ինքը զանգվածի վրա էլ աշխատի։ Մենք տեսնենք զանգված, ամեն iteration-ը անում է, տեսա 1000 զանգված։ Խոսքը map-ը հնարավորություն է տալի collection-ների վրա apply անել այդ մեր function-ը։ Այդ դեկոմպոզիցիայի հասնելի գալիս։ Հիմա caring, ով է ծանոթ, ում է ծանոթ այս տերմինը caring։ Լավ, այդ տեխնիկա է, կարելի ասել, որ դու function-ներդ երբ որ
ընդունում են մի քանի պարամետրեր, դու ամեն մի, եթե դու function-ին pass ես անում քիչ թվով էլեմենտներ, ինքը միշտ վերադարձվում է function, որից բացակայում է այդ էլեմենտը, որում դու պետք է մինչև 10, որոնք execute լինեն։ Օրինակ, ունենք մի հատ method, որը mod-ը անում, simple ձևով մենք ոնց ենք գրում a.b, ահա, երկու հատ պարամետր փոխանցեցինք, execute կլինի։ Քիչ թվով փոխանցեցինք, ինքը, չգիտեմ, նան կարողա տա, ուրիշ, ես էլ execute-ը անում, ստանում։ Եթե carrying տեխնիկան օգտագործենք, մենք կարող տանք իրան երկու հատ պարամետր, եթե մենք b-ը ունենք, եթե քիչ թվով պարամետր տանք, այսինքն մի հատ, տվյալ դեպքում քանի վարի կատարենք, քիչ թվով տանք, ինքը function-ը տալու, երբ որ այդ երկրորդն էլ տանք, արդեն այդ function-ը execute անում, այստեղ ինչ առավելությունը տալի դա մեզ։ Մենք կարանք function-ներ գեներացնենք դրանից։ Ունենք mod, որը carry in carry, ունենք, որը carry in carry, հիմա, տեսնեմ երկու պարամետրը, թոզը function-ը եմ սարքում իրենց, isod, կենտը, isod 11, ու տենց կարանք լիքը օգտագործենք, function-ը generator-ը carry-ն, կոպիտ ասաց, այս error random library-ն է, որը հնարավորություն է տալիս, ցանկացած մեթոդ իրեն տալիս ես, ինքը carry-ը վերածում, այսինքն եթե ես execute եմ անում, call եմ անում sense, ա իմ համար okay-ա, այբե, քիչ պարամետրեր տվեցի, ինքը return-ը անելու function, ու կարամ իրան էլի վերագրեմ, ինչ որ function գեներացնեմ ես, sum միատ function ունեի, ուրիշ function-ը գեներացնում այդ sum-ից, ինքը հնարավորություն է տալի, ինչքան ուզես, կարաս ես էլ միատ ուրիշ function-ի վերագրես, ես սրանից թազա function գեներացնես, այդ ամեն ինչը դու ոնց որ function-ի factory է, դու ունես միատ function, որ universal է, ինչ? Դրան կանա դառնում, հիմա օրինակ, հա, չէ, դա մի քիչ դա չի, jQuery or function carried jQuery-ն ինքսա carry է, ես նույն մեթոդով որ գրես, որտեղ իրա վերադարձած ամեն ֆունկցիան նորից էլեմենտ է, ինքը էլեմենտ է, բայց ինքը այդտեղ carry-ն վերադարձում է function, մինչև քո պարամետրը իր քանակը չլրանա, ինքը execute չի լինում, ինքը անտատ return դա մի խոսքով հասկացա։
Լավ, մի խոսքով, օգտագործելով քարի տեխնիկան ես կարամ ունենամ summary function-ը, ինքը ընդունել կոդ պարամետր ու իրանից function-ը գերնանցնեմ։ Օրինակ increment, decrement, ինք 7, dec 7, նոր տպեցի։ Վեց, ութ։ Այս քարինգը։ Composition։ Մարդ կա, որ ինձ ծանոթ այս տերմինը։ Ինքը ինչ է անում։ Ենթադրենք ունենք ֆանկշններ երկու հատ։ Իրանք կարանք մի ֆանկշնի output-ը, մյուս ֆանկշնի input-ին տանք։ Օրինակ ունես double, like a square, չէ՞։ Double-ին չանում, վերադարձնում է double-ը։ Կրկնապատկում է element-ը։ Երկրորդը square-ի անում։ Մենք եթե compose ենք անում այդ երկու ֆանկշնները, իրանցից ստացանք սրա output-ը, սրա մուտքին է տրվում, ստանում ենք square, then double։ Թազա function ենք ստացել, որը piping-ով result-ները տենց իրա հետ բանելով, մեկի output-ը մյուս input-ին տալով հաշվում է։ Node.js-ի ասինքը, ճիշտ ասած Node.js-ին այդքան չեմ ուսումնասիրել։ Բան ասում, ահա, այս դեպքում հնարավոր է ֆունկցիաները double մյուս square-ը promise վերադարձնողները։ Հա։ Որտեղ promise դեպքում այդ ֆունկցիաների անունները then-ով հերթով գրվում, հա, եթե նույն բանն են ստանում վերադարձնողները։ Hence functional style functional programming gets into ինչ ունենք, օրինակ ունենք reduce function-ը, մեր եթե գիտեք, այս reduce add-ը օգտագործում էլի Ramda-ի Ramda library-ին, որի մեջ այդ functional programming create function-ները դա մեջ բառնակում։ Ինչ եմ արում։ Դայսեմ թազա function եմ composer-ն։ Archi function-ըս, քանի որ զանգվածի վրա պետք է իտերացիա լինի, դայսեմ ասեմ զանգվածից, գիտենք, եթե function ունենք, map-ը օգտագործելով այդ function-ը կարող ենք plan-ը collection-ների վրա։ Ասում եմ, ամեն մի item-ի վրա apply address function-ը։ Հետո էս output-ը դրա, էլի collection-ը, ճիշտ է։ Եթե collection-ը կարամ reduce function-ը գեներացնեմ այս ամեն ինչը, քանի որ երրորդ պարամետրը զանգվածներ, այս ամեն ինչի գեներացված զանգվածը տայսեմ սրա input-ին ու ստանում տազա method։ Այդ ինչ է դա, sum-ի, այսի double-ը, ամեն մի ինձ վերադարձնել մի հատ զանգված, որի ամեն մի element-ը կրկնապատկելու է, ու հետո քառակուսի է բացվում, ու այդ ամեն ինչի գումարն է։ Հա, այս plan-ը խոսում է ճիշտ layer-based arguments չի ֆունկցիան փոխանցած արգումենտն է, նա։ Հա։ Ամեն վերջինին։ Հա, հասկացա։ Որովհետև ես վերադարձնում եմ add function, եթե որը call անելուց իր element-ները pass-ը անելու g-ին, որը հետո result-ը էլի f-ին է տալու։ Հիմա մեր այն օրինակի ավելի functional version-ն ունենք։ Property-ն ի՞նչ անում։ Property-ն create function-ա, որը դու իրան object-ը տալի, a property-ն է տալի object, ինքը քեզ տալիս այդ object-ի property-ն։ Տվյալ դեպքում եթե ես investor object-ի վրա, չէ, եթե project object-ի վրա այսքանն է, չէ, եթե ես ուզում եմ investor-ը, ես function-ը միացակում investor, եթե ես հիմա call անեմ investor ու տամ ես object-ը իրան, ինքը install-ը investor-ը է զանգված։ Property, էլի property, object, եթե էսի function-ը investor, եթե call անեմ ես property-ն տամ, ինչքան ինչքան property-ը, ինչքան դեր է, ինչա տալու ես երկրորդ դեպքը։
չէ, ինքը այս օբյեկտի վրա որ կոլան է, ինքը տալիա property. Property-ն է զանգված, հա, հետեւաբար եթե ես property ինչ որ գրեմ data 1, չէ, 2 միոպը։ Չէ, amount-ը դա, amount-ը 2 հատ է։ Amount-ը 2 հատ։ Այդիա հասկանալի է։ Չէ, եթե սրա վրա մենք amount կոլանենք այս օբյեկտը, ինքը undefined կտա։ Undefined կտա։ Հա, ես օբյեկտի օբյեկտի վրա։ Լավ, function-ներ եմ սարքում։ Գեներացնում եմ, էլի, ասում եմ investor, investor to ins amount, էլի current function-ը, add currency։ Էս էլ էլի current function-ը, ես եթե concat եմ գրել, ինչ որ element եթե տամ, կոնկրետ օրինակ sense։ Չորացի։ Ահա, ես ունեի զանգված, որի առաջի էլեմենտը իմ հեսա պրոյեկտներ, պրոյեկտուներ ինվեստոր, ես ասում եմ դու ինձ պրոյեկտիս investor property-ն, որը զանգված է բնականաբար։ Հսա տեսնում ենք։ Ինձև ես function եմ սարքել, որը եթե իրանք վրա կոլանես, ու իրան object փոխանցես, ինքը ինձ կտա այդ object-ի amount property-ն։ Ես ունեմ add currency, եթե ես add currency ու ինչ-որ parameter իրան փոխանցեմ, ինքը այդ դիմացից prepend անելը դոլարի նշանը։ Այսինքն ես function-ները գեներացրեցի, ցնենք function-ներ, որոնք input հլը դեռ մուտք չունի input։ Հիմա ես ուրիշ function-ներ եմ գեներացնում, այն ուրիշ function-ներից, հիմա amount, քանի որ ես total amount, ես total amount-ը ի՞նչ է, իր մուտքին սպասում է input զանգված թվերի զանգված, այդ թվերի չէ, օբյեկտների, այդ օբյեկտների ամեն մեկի վրա կանչում amount-ը, բարթա total amount-ը ի՞նչ է, պատկերացրեք, total amount-ը մի հատ function-ն է, որին այս մուտքը տալիս ես, եթե մուտքը տվեցիր ամեն մի էլեմենտի վրա կերառում ա map, map-ըս ընտրել եմ map-ի համար amount function-ը, այսինքն ամեն մի էլեմենտըս այսքանս map-անել amount-ին։ Այստեղից names bar names ավասա։ Հա, հա, օքեյ։ Մի խոսքով, էլի ես գեներացնում եմ function-ներ նորից, ամենը decompose-ը անում, total investment, էլի compose-ը անում at currency, այսինքն execution-ը աչից ձախ կարդում ենք, էլի։ Investor-ին մուտք տվեցի, հետո դրա output-ը total amount-ին է մուտք լինում, չէ՞։ Հետո պատկերացեցիք։ Եթե պետք է ինձ անունները տպեմ, այլի data-ն input եմ տալի, property-ն որպես mapping-ի function-ը եմ օգտագործում։ Proper ramp-ը այլի, sense whatever your syntax-ը։ Objective property-ն։ Հա։ Ինչ-որ property, ասել object։ Որը քարի է, քարի դա։ Չէ, աշկս։ Չէ, սովորելու վրա, հա։ Դու ինքը կոդը արդեն սեմանտիկորեն ավելի հասկանալի է լինում։ Դու իրան տեսնում ես total investment, function-ը total amount, at currency amount, investor, կոմոդ ֆոր ցիկլեր չկա step by step սովալ վրա։ Լավ, հիմա
անդրադառնամ type class-ին։ Type class-ը պատկասեք կան օբյեկտներ, որոնց շնորհում ես հատուկ functionality։ Ինչ functionality, օրինակ ունես օբյեկտ, որը ուզում ես իրան հավասարությունը իրականացնել օբյեկտների դեպքում։ Եթե primitive value-ներ են, number-ը, string-ը, հա, okay-ա, իրանց վրա հավասարանում ես կոդը interpreter-ը անում, բայց եթե դու ունես օբյեկտներ, ոնց իրա այդ համատես, նու Java-ում օրինակ վերցնենք equals function, չէ՞ կա, որ ինքը հենց այդ օբյեկտները իրար հետ equal անելու համար է։ Մի խոսքով պատկերացնենք այս type class-երը, ունես class-եր, որոնց ուրես տիպեր, իրանց ավելի special տիպեր սարքում, որի վրա կարելի է apply անել գործողություններ։ Type class-երը manage-ն անում value-ներ, իրանց մեջ value-ներն ես manage-անում, բազա, չէ՞, equals-ի մեջ դու manage-ես անում, երբ որ իրար հետ ուզում ես համատես այդ class-ի property-ներն ես իրար հետ համատում։ Այսինքն ինքը իրանք manage-ն անում value-ները։ Հետո իրանց վրա կարելի է կիրառել function-ներ, այդ ոնց այդ նույն օրինակն է equals-ը, երկու օբյեկտը կամ ես իրար հետ equals-ն ես, ու այդ method-ները, որոնք օրինակ equals-ը, իրանք ենթարկվում են որոշակի կանոններ, ընդ էք associativity, մի խոսքով transitivity, այդ մի քիչ մաթեմից։ Նու setoid type class-ը, այն class-ները, որոնք equals method ունեն, setoid-ներն են, այսինքն այլ interface-ը, որ դու կարաս երկու item-ներ իրա equals equals-ը ունես։ Չէ, դու պետք է իրան JavaScript-ում դու կարաս class-ը սարքես, equals-ը implement անես։ Semi-group as a concatenation, եթե երկու հատ element դու, հա, զանգվածը կամ ես կոնկատայես ուրիշ զանգվածի հետ, թիվը, որպեսզի թիվը կոնկատայես մյուս թվի հետ, դու կարաս implement-անես concat method-ը, մի խոսքով semi-group-ը concatenation-ի համար, այդո կամ monoid, որը դու combine անելու համար, եթե monad, chaining computations, ամբողջ list-ը նու կարելի է գտնել բացեց։ Դա մի խոսքով կբացվի, կարող ենք դառնանք։ Հիմա այս type class-երը ինչ չի համարում մեզ պետք գալի։ Քանի որ աշխարհը այդքան էլ իդեալական չի։ Ինչ նկատում եմ այս ամեն ինչը ասելով։ Լավ, ես տվյալների զանգվածը ունեմ, ճիշտ է։ Ես այս տվյալների զանգվածը իդեալական է, ասենք ոչ մի հատ null, ասենք եթե գումար են հաշվում, մեջտեղը null-ա, ես այդ ո՞նց handle անեմ, էլի։ Եա կտրակի։ Կամ եթե օբյեկտը չունի name property, name property չի, amount property, թե ես այդի ուզեմ ինքը ինձ null-ա տալու, հաջորդ իտերացիայի ժամանակ տրակելու է։ Null-ի վրա ասում չեմ կարող ես ինչ-որ բան execute անեմ, կամ length կանչեմ, կամ գումարեմ նան կստացվի։ Օրինակ կա execute անեմ, քիչ տրակեց, լավ, մի քիչ ավելի դաժան գնանք այս տամնալ, հոպա, մեթոդս
investment data էր, չէ՞, սպասում։ Ես data-ն տվեցի, նալ տվեց, նալի վրա կանչեց investor, total investment կանչեց, total investment-ն էլ, property էր ուզում investor-ի, ու չգտավ նալա, տրակեց։ Այս ամեն ինչը լուծվում է ֆունկտորներով։ Էլի ֆունկտորն է type class-ը, որ իմպլեմենտանում map մեթոդը։ Այդպիսի type class-ը, օրինակ array-ը, չէ՞, array-ի վրա կարաս map կանչես։ Հիմա ո՞նց անես, որ մի հատ այնպես object լինի, որի վրա կարաս էլի map կանչես։ Դու գործնականում map-ը ի՞նչ անում։ Ունես function, ունես զանգված, չէ՞։ Այս function-ի result-ը map f1-ն է, չէ՞։ Այսի array-ի shortcut-ն է, ճիշտ է։ Այս array, ասենք անում։ Հիմա պատկերացնենք, ես ունեմ զանգված չի, ուրիշ object-ը։ Ունեմ my type, map, որ իր վրա կանչեմ, ինքը my type-ի վրա map-ի interface-ը implement-ը անում։ Պատկերացեցիք։ Այս իմ map method-ն է, որը call-ը անում object-ի map-ը։ Արդյունքում map-ը բան map։ Այս maybe-ն տիպա, որ implement անում այդ map method-ը։ Լավ, մի խոսքով այս կոդերը ես push կանեմ GitHub-ում, ում հետաքրքիր է, ինքը կնայի։ Դու վերջում իմաստը նայա, որ եթե դու map-ը implement ես անում իրան, եթե value-ն ինձ null-ա եկել, ինքը ռափանում ուրիշ object-ով, որը մյուս iteration-ների ժամանակ այդ null-ը null-ի վրա function call չի անում, եթե դու ուզել էիր investor-ներ։ Ну լավ, ընդհանուր, ինչ խոսեցինք, imperative եւ imperative, declarative եւ imperative style-երի մասին խոսեցինք։ Խոսեցինք, որ loop-երը պետք է avoid անես, որովհետեւ դու սեմանտիկորեն expressive code չես գրում։ Հետո ճիշտ է, թե reduce-ը ինչ magic method-ը իր միջոցով լիքը գործողություններ կարաս անես, ասես, դու ունես collection input, ստանում ես output այդ collection-ից, մի հատ output կարաս ստանաս մի քանի հատ։ Carrying-ը խոսեցինք, որ իր միջոցով կարելի է տարբեր functional function factory-ի ինքը functions գեներացնում, հետո composition-ից խոսեցինք, որը մի քանի function-ի հետ combine անում էլի factory-ը ինչ որ չափով, հետո type class-ը, որի միջոցով դու կարաս քո տիպերին հատուկ functionality օժտես, equals-ը, concatenation-ը, իր համար algebra-ի սահմանում, կոպիտ ասած, ոքե ֆունկտորների մասին չհասցրեցինք խոսել։ Եկեք մեր կոդը ավելի էքսպրեսիվ սարքենք, որ մենք տեսնենք կոդին, տեսնենք result-ը, ոչ թե step by step parse-անելով մեր ուղեղում, տեսնենք թե ինչ է կատարվում։ Շնորհակալություն։ Հարցեր։ Դեռ չկա, բայց դու կարաս ինձ մեյլ թողես, կամ ոնց կազմակերպենք հետո ամեն ինչը։ Կարող ես անում նեի Ավակ Հարակելյան GitHub-ում։